Բարև ձեզ, հարգելի հետևորդներ, ինչպես գիտեք, երեկ դատարանը քննում էր ապօրինի կալանքի տակ գտնվող ազգային բարերար Սամվել Կարապետյանի կալանավորումը երկարաձգելու միջնորդությունը ամբողջ գիշեր շուրջ 10 ժամ շարունակ դատական նիստն ընթացել է ու երեկ պարզվեց, որ որոշել են հետաձգել նիստը, որը կշարունակվի այսօր և տեղի կունենա ժամը 15-ին Թբիլիսյան խճուղի 3/9 հասցեում։ Ինչպես երեկ, այնպես էլ այսօր ես լինելու եմ դատարանի շենքի առջև, բազմաթիվ քաղաքացիներ երեկ այնտեղ էին, եկել էին իրենց սատարումը, աջակցությունը հայտնելու ազգային բարերարին և մինչև ուշ գիշեր չէին հեռանում ու երեկ նաև մի շատ ուշագրավ փաստ արձանագրեցինք, երբ նիստը ավարտվեց և ազգային բարերարին արդեն տեղափոխում էին դատարանից, իրավապահները մեքենան այլ ճանապարհով անցկացրին, հավանաբար, որպեսզի Սամվել Կարապետյանը հնարավորություն չունենա տեսնել իրեն սատարող քաղաքացիների բազմությունը, այնպես որ, հարգելի հետևորդներ, համակիրներ, ես կոչ եմ անում միանալ և ձեր դիրքորոշումը հայտնել, ձեր աջակցությունը հայտնել և ձեր ներկայությամբ սատարել ազգային բարերարին։